Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյյան Տապանն է։ Նոյյան Տապանի Լինենք առողջ հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավար են հրավիրել Բեսթ լայֆ հայ-ճապոնական բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ Կարեն Համբարձումյանի։ Բարև ձեզ, պարոն Համբարձումյան, շնորհակալություն Նոյյան Տապանի հրավեր ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Համբարձումյան, փորձենք ներկայացնել, թե ինչ է իրենից ներկայացնում ձեր Բեսթ լայֆ բժշկական կենտրոնը, այն էլ հայ-ճապոնական։ Ինչու հայ-ճապոնական, այսինքն որն է այստեղ Ճապոնիայի դերը, եւ երբ է ստեղծվել այս կենտրոնը, եւ որպես գլխավոր բժիշկ դուք բավականին երիտասարդ եք։ Նորից ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Ուզում եմ ասեմ, որ Best Life հայ-ճապոնական բժշկական կենտրոնը շուրջ 1 տարվա պատմություն ունի։ Մենք հավաքվեցինք, տեսեք, ընդհանրապես բժշկական կենտրոններ շատ կան Հայաստանում, և ինչի հարց առաջանում, ինչ կարիք կար եւս մեկ կենտրոնի բացման կամ վերաբացման, ինչն էր խնդիրը։ Ուրեմն, տեսեք, խնդիրը, երբ որ մենք հետազոտեցինք շուկան, տեսանք, որ սիրտ անոթային հիվանդություններով պայմանավորված տարբեր գործողություններ կատարվում է տարբեր հիվանդանոցներում։ Մի հիվանդանոց կա, որ շատ ավելի ուժեղ եւ հագեցած է ինտերվենցիոն միջամտություններում, այլ ժողովրդի լեզվով ասած կատարվում է լավ ստենտավորում, ասենց ասած։ Մի հիվանդանոց կա, որտեղ կատարվում է լավ սրտի բացվիրատություն, շունտավորում, հիմնականում ժողովրդին հայտնի բացվիրատություններից։ Մի կենտրոն կա, որտեղ կատարվում է արիթմոլոգիական գործողություններ, այսինքն սրտի ռիթմի խանգարումներով են զբաղվում։ Ինչ որ մի կենտրոն կա, որ զբաղվում են ոտքի անոթների խնդրով, ինչ որ միտեղ զբաղվում են ուղեղի անոթների խնդրով, ինչ որ միտեղ զբաղվում են ուռուցքային այդ ինվազիվ օնկոլոգիայով, այսինքն այդ ուռուցքները սնող զարկերակների էմբոլիզացիաներով, այսինքն մի ուրիշտեղ կատարվում է լավ դիագնոստիկա, մի ուրիշտեղ լավ բուժում, այսինքն եթե հիվանդը որպեսզի կարողանա ստանա այդ համապատասխան բուժումները, պետքա տարբեր հիվանդանոցներ այցելի։ Եվ մենք հավաքվեցինք ու որոշեցինք ստեղծել մի կենտրոն գեր ժամանակակից եւ իր մտածելակերպով եւ իր հագեցվածությամբ, որտեղ հիվանդը կարող է գալ սկսած ախտորոշումից, կանխարգելումից, վերջացած բոլոր տեսակի բուժումներով, բարձր մակարդակի, եւ դուրս գրվի հիվանդանոցից, որի անհրաժեշտությունը կար իրոք Հայաստանում, որտեղ շատ էր բանը, հիվանդները շատ հիվանդանոցներ ման էին գալիս, որպեսզի գտնեին որ պահը, որտեղ անեն, որ մոտ։ Դրա համար հիմնականում գաղափարը դա էր, ստեղծել նոր գաղափարով, նոր, ասենց ասած, երազանքներով կենտրոն, եւ մյուս հարցը, ինչու ճապոնական, որտեղ ստեղ մեծ ներդրում ա ունեցել մեր ճապոնական գործընկերները, աշխարհարչակ ասայի կազմակերպությունը, որը առաջատարն ա եւ չէի վարանիկ ասայի լավագույնն ա այս ինտերվենցիոնալ կամ ներանոթային միջամտությունների բնագավառում, եւ նրա արտադրանքը լավագույնն ա ուղղակի, արտադրանքներ կա, որ միայն նրանով ա, եւ նրա այդ համատեղ որոշեցինք ստեղծել այս կենտրոնը, որ ոչ միայն նաև լինի բժշկական կենտրոն, այլ նաև լինի գիտահետազոտական կենտրոն, որտեղ պետքա կատարվեն մեծ ուսումնասիրություններ, հետազոտություններ, այսինքն գիտությամբ զբաղվի։ Այսինքն բացի նրանից, որ ունեք ախտորոշման այդ լաբորատորիաները, դրանից բացի ունեք նաև առանձին մասնակիտացված այդ հետազոտական կենտրոնը, որտեղ կատարվում է ստատիստիկա, վերլուծություններ, որտեղ կատարվում է գիտահետազոտական բազայի վրա հենված փորձարկումներ, որպեսզի ներդրվի նոր մոտեցումներ ամբողջ աշխարհում, նոր գործողությունները Հայաստանում։ Եվ մենք, ափսոս, այս կորոնավիրուսը խանգարեց, մենք պլանավորել ենք հենց տարվա սկզբին պետքա լիներ հզոր կոնֆերանսներ, որտեղ մինչև այս մենք մեկնել ենք արտերկիր Հայաստանից մասնակետներ, ենթադրենք Ֆրանսիայում, Ամերիկայում, Գերմանիայում տարբեր տեղեր կատարել են գիտահետազոտական կոնֆերանսներ, որտեղ մենք մասնակցել ենք, ստացել ենք master class կամ որոշակի գիտելիքներ վերադարձել ենք նմանատիպ կոնֆերանսներ, պլանավորված որ պետքա կատարվեր հենց Հայաստանում Best Life բժշկական կենտրոնում, այսինքն էլ պետք չէր, որպեսզի մասնագետը ստեղից մեծ ծախսերի, մեծ բաների գնով գնա Արտասանան, որպեսզի իր մասնագիտական հմտություններ զարգացնի, հենց էլ տեղում դա պետքա մենք կազմակերպենք, այլ ցավոք սրտի այս թագավարակը ինչ որ չի ասի խանգարեց, ուղղակի հետաձգեց, դա սենց թենես կատարվելու է, բայց ուղղակի եւի կմնա մյուս տարի։ Բայց սեպտեմբերի 11-ից 12-ը Բեռլինում պետք է լինի այդ սրտաբանների, չէ, կոնֆերանսը, որտեղ պետք է լինի նաև հայաստանյան պատվիրակությունը, որքանով գիտեմ, նաև ձեր կլինիկայից պետք են լինեն։ Ինչպես է լինելու դա։ Այո, ես ասացի, որ մենք տեղում չկարողացանք կազմակերպենք, բայց այո, Բեռլինում սեպտեմբերի 11-12-ին հզոր կոնֆերանս է լինելու, որտեղ ինտերվենցիոնալ կարդիոլոգիայում կա քրոնիկ փակ անոթների բացում։
դա շատ քիչ մասնագետներ են կատարում կամ տիրապետում այդ հմտություններին եւ Բեռլինում պետք է լինի այդ կոնֆերանսը, որի կազմակերպիչներ, ինչպես ասացի, ԱՍԱ-ի աշխարհահռչակ ընկերությունը եւ հայաստանյան ներկայությունը Բեսթ լայֆ բժշկական կենտրոնն է կրում եւ ոչ միայն մեր կենտրոնից էլ է մասնակցում, այլ հենց մեր կենտրոնն է Հայաստանի մասնագետներին կազմակերպում եւ կոորդինացնում աշխատանքը, հանձինս ինձ, ես համարում եմ կոորդինատոր այդ համարվում եմ աշխատանքների եւ մոտավորապես մենք պլանավորում ենք մոտավորապես 10 մասնագետ Հայաստանից, ինտերվենցիոն սրտաբաններ պետք է մասնակցեն այդ կոնֆերանսին եւ ավելացնեն այս հմտությունները, գիտելիքները, որպեսզի Հայաստանում ավելի մեծ քանակով եւ ավելի մեծ որակով կատարենք նմանատիպ գործողություններ։ Դուք ասացիք, որ ձեր կլինիկայում կա այդ հետազոտական կենտրոնը, ախտորոշիչ այդ լաբորատորիաները, ունեք նաեւ պոլիկլինիկա։ Եվ ինչ նպատակով է այս պոլիկլինիկան ստեղծվել, որպեսզի հետո հիվանդներ իրենց բուժումը շարունակեն նորից ձեր հսկողության ներքո, թե միջև հիվանդանոց հասնելն այդ պոլիկլինիկան ինչ որտեղ նպաստում ոչ։ Բարի, տեսեք, ես ասացի, որ այս ամեն ինչը մտածված է, ուղղակի չենք մտածել, մի հիվանդանոց էլ ավել թող լինի Հայաստանում, երբ որ ուսումնասիրել ենք, տեսնել ենք, որ մի բան թերիկ է նմանատիպ հիվանդների բուժման եւ վարման տակտիկայում, այսինքն հիվանդին տեսնում է մի ուրիշ կենտրոնի բժիշկ, հայտնաբերում է մի ուրիշ կենտրոնում, բուժում է մի ուրիշ կենտրոնում, հետո էլի հետազոտությունները կատարում է մի ուրիշ կենտրոնում եւ այստեղ կարծես խնդիրը ոչ թե որակի մասին, այլ խնդիրը հետևելու հնարավորության մասին, այսինքն եթե դու հիվանդին չես տեսնում մինչեւ վիրատությունը եւ վիրատությունից հետո երկար ժամանակ չես տեսնում, բնականաբար չես կարող ճիշտ վարել կամ տեղյակ լինել իր բուժման ընթացքին։ Դրա համար Բեսթ լայֆ բժշկական կենտրոնը հագեցած է նաև բոլոր պոլիկլինիկ ծառայություններով, այսինքն մենք հենց տեղում ունենք սկսած ակնաբուժ, գինեկոլոգ, նյարդաբան, էնդոկրինոլոգ, թերապևտ, սրտաբան, դուպլեքս, դոպլեր հետազոտություններ, հզոր լաբորատորիա բոլոր տեսակի անալիզներով, այսինքն որպեսզի մենք կարողանանք հետևել մեր հիվանդների բոլոր հետագա ընթացքը եւ հետվիրատական եւ նախավիրատական, այսինքն տեղյակ լինել բոլոր անալիզներին, բոլոր հետազոտությունները եւ բնականաբար ճիշտ կազմակերպել բուժումը, բուժման ուղղությունները եւ բուժման ընթացքը։ Իսկ բժիշկ հնարավոր է, որ չհասնեն վիրահատության, այդ նախավիրահատական ընթացքը այնպես ընթանա, որ նույնիսկ մարդը կարողանա։ Իհարկե, տեսեք, Հայաստանում չնայած հիմա շատ է քչացել այդ կարծիքը, երկար ժամանակ կարծիք կար, որ հիվանդին, ասենց կոպիտ ասած, բռնում կորոնարոգրաֆիան անում կամ զոնդավորում են իրանց լեզով կամ ստենտավորում են, ես օրինակ ասեմ, որ մեր կենտրոնում մոտավորապես օրական միջին թվով հետազոտվում է մոտ շուրջ 30-40 հիվանդ, բայց իրանց գործողություն, այսինքն կորոնարոգրաֆիա կամ վիրահատություն առաջարկվում է ընդամենը մաքսիմում 8-9 հիվանդի, այսինքն դիմող հիվանդների դա կազմում մոտավորապես 20-22%-ը, այսինքն դա հենց հիվանդների 70-75%-ը, այո, ընտրում է դեղորայքային բուժումը, ընտրում է այդ կանխարգելիչ միջոցառումները, որովհետև խնդիրը չհասնի վիրատության։ Եվ պետք է հասկանանք, որ ընդհանրապես հիվանդության բուժման միակ տարբերակը չի վիրատություն, այլ տարբերակներից մեկն է, կա առողջ ապրելակերպ, կա դեղորայքային բուժում եւ կա միջամտություն։ Եթե մենք կարողանում ենք շեշտը դնել նաեւ առողջ ապրելակերպին եւ դեղորայքային բուժմանը, բնականաբար երրորդ գործողությունը վիրատական դեպքերի թիվն է քչանում եւ միջամտություն հետաձգվում։ Բժիշկ, իսկ ինչպես են կարողանում գտնել ձեզ եւ վստահել ձեզ, քանի որ նոր կլինիկա եք, մոտավորապես ինչ քանակի հիվանդների մասին է խոսքը, այս մեկ տարվա ընթացքում ինչքան մարդ եք սպասարկել եւ ինչքան կյանքեր եք փրկել։ Գիտեք, այստեղ մի նրբություն կա եւ Հայաստանի փոքր լինելը եւ ունի իր դրական կողմերը եւ իր բացական կողմերը։ Գիտեք, Հայաստանը այն երկիրն է, որ մարդիկ միմյանց ճանաչում են, այսինքն եթե ոչ անմիջական, ինձ թվում է ընդհանրապես մեկ զանգով հնարավոր է ինչ որ մեկին գտնել կամ ճանաչել, եթե նա իրենից արժեքը ներկայացնում։ Այո, կենտրոնը նոր է, բայց մենք նոր չենք, կոպիտ չհնչի, մենք բժշկության մեջ ենք, մասնագետների մասին է խոսքը, հա, 2000 թվականից սկսած, այսինքն մոտավորապես 20 տարի մենք տարբեր կենտրոններում աշխատել ենք, ղեկավարել ենք բաժիններ, բաժանմունքներ։ Ես ուզում եմ ձեր հարցին պատասխանեմ, ոնց եղավ, որ 7000 տարիքում ընտրեցին գլխավոր բժիշկ, ասեմ, որ ամենակարևորը ազնվությունն է, որ մարդ լինի ազնիվ, անկեղծ, սրտացավ եւ դիմացինին ինչ ուզում է որ իրանանեն, ինքը նույն ձեւով վերաբերվի դիմացինի հետ, այսինքն ես չեմ ուզում ոչ մեկին քննադատեմ, օրինակ կա, այսինքն Տոմի Ջերի մուլտիկը տեսել ենք, կատվի համար մուկը ընդամենը մսի կտոր էր եւ շատ մարդիկ բողոքում են, որ իրանց համար հիվանդը բժշկական օրոցով լինի ընդամենը ֆինանսի աղբյուր, բայց դա երբեք մեր գաղափարախոսություն չի եւ Best Life կենտրոն դա բիզնես կենտրոն չի, դա մի կենտրոն է, որտեղ չի կարա փողի պատճառով հիվանդը բուժօգնություն չստանա։
Եվ մենք հիվանդին չենք նայում, մենք նայում ենք մեզնից մեկը, նայում ենք մեր պես մի անձնավորություն, որ մենք կոչված ենք ինչ որ ձևով բարելավելու իրենց կյանքի որակը կամ Աստծո օգնությամբ երկարացնելու կյանքը։ Այսինքն մենք այդ գաղափարով ենք առաջնորդվում, որ ստեղ մեր նպատակը բիզնեսը չի, մեր նպատակը փող աշխատելը չի, ինչու՞ չէ, մեր նպատակը նաև հիվանդների վրա անուն հանելը չի, մենք ուղղակի բարեխիղճ, ազդիվ, անկեղծ կատարում ենք մեր աշխատանքը, եւ մեր գնահատականը, ամենամեծ գնահատականը դա Աստված է, որ պետք է տա մարդուն, որտեղ ոչ պետք է սпасել մարդուց, որտեղ իմ կարծիքով ինչքան մեր սпасումները մարդուց շատ լինի, այնքան հիասթափվելու հավանականությունը մեծ կլինի։ Դրա համար մենք մեր գործը անում ենք, եւ ձեր հարցին պատասխանեմ, տեսեք, այս 1 տարվա ընթացքում մոտավորապես կենտրոն դիմել է մոտ 10,000 հիվանդ, 10,000 պացիենտ ասենք, որոնցից ես ասացի մոտավորապես շուրջ 25%-ն է բանվում, մոտավորապես 2,500-ին է կատարվել գործողություն, եւ գործողության տարբեր տեսակներ, կամ փակ եղանակով ստենտավորում, բաց եղանակով վիրահատություններ, ինչպես նաեւ արիթմալոգիական ինվազիվ միջամտություններ, սարքերի տեղադրում, պեյսմեյքերներ, կարդիովերտերներ։ Ինձ թվում է բավականին խոսուն ցուցանիշ է, եւ ասեմ, որ աշխարհի մակարդակով ունենք էլի ամպագորգորջի բարդությունների ու մացության շատ ցածր տոկոս, եւ կարելի ասել այդ բոլոր գործողության ցանկում մացությունը 1%-ի չի հասնում, տատանվում է 0.7-0.8% սահմաններում։ Բժշկի ծառայությունների մասին խոսենք, որքանով է նրանք մատչելի, որտեղ բոլորս է գիտենք, որ այդ հիվանդությունների հետ կապված եւ վիրահատական միջամտությունները եւ դեղորայքը ամեն ինչը բավականին թանկ են։ Այո, ինչպես ես ասացի, մենք բիզնես կենտրոն չենք։ Մեր նպատակը մարդկանց աստուածությամբ կյանք պարգևելն է եւ կյանքի որակը լավացնելն է։ Չնայած մենք կրում ենք ամենաէժան գնային քաղաքականությունը, բայց ես կարող եմ միանշանակ ասել, որ մեր կենտրոնում տեղադրվում է լավագույն գործիքներով լավագույն բժշկական ապրանքը։ Ընդամենը 2 օրինակ բերեմ, որ մենք ենք հանդիսանում միակ գերմանական աշխարհարչակ բիոտրոնիկ ֆիրմայի ներկայացուցիչ նույնպես, որոնք ստենտների շուկայում լավագույնն են։ Այսինքն արտոնագիրը ձեզ է տված։ Այո, որ ստենտների շուկայում լավագույնն են, ինչ նշանակում լավագույնը, այսինքն իրենց պարագայում հիվանդության կրկնման հավանականությունը բարդությունների, որը լինում է թրոմբի, թրոմբոզի տեսքով կամ վերանեղացման, ամենաքիչն է, բայց իրենց ինքնարժեքը շատ ավելի թանկ է, քան մնացած դեղապած ստենտներին է, բայց մենք տեղադրում ենք ոչ միայն նույն գնով, այլ ավելի մատչելի, քան Հայաստանում ընդհանրապես ստենտների գներն է, որտեղ ես ասացի, մեր նպատակը մարդկանց կյանքի որակը լավացնելն է, կյանքը աստուածության փրկելն է, կյանքը պարգևելն է։ Դա է պատճառը, որ ես ոչ չեմ ուզում գներ ասեմ, բայց մենք հայաստանյան շուկայում մեր կենտրոնում տեղադրում ենք ամենաէժան գնով ստենտները։ Եվ ասեմ նաև նորությունը, թող մարդիկ իմանան, էլի մեր կենտրոնումա, որ այս արդեն կարելի ասել SNG-ի տարածքում են, եզակի երկրներից է, եւ միակը մեր կենտրոնը, որ տեղադրում ենք այդ էլի բիոտրոնիկ ֆիրմայի լուծվող ստենտները, որոնք նոր ձայն են, նոր ապրանքա աշխարհի մակարդակով, եւ միայն մեր կենտրոնի մենք ունենք արտոնագիր, որպեսի նման ստենտները կարողանանք տեղադրել, եւ ասեմ բարեհաջող մի քանի հիվանդի տեղադրել ենք այս տարվա ընթացքում, որտեղ դա նորություն է, այս տարվանից ենք սկսել եւ շատ լավ, շատ հրաշալի արդյունքներով։ Բժիշկ, սովորաբար երբ որ ասում ենք սիրտանոթային հիվանդություններ, դա պատկերացնում ենք ինչ որ 30-ից հետո 40-ից հետո մարդիկ կան ձեր հիվանդների մեջ, հղիներ, երեխաներ, նորածիններ ունեք նման։ Տեսեք, մենք չէ, նորածիններ չունենք, որտեղ չեմ զբաղվում մանկական սրտաբանությամբ, դա առանձին մասնագիտությունը, առանձին բժշկության ճյուղը, բայց պլանավորվում է մոտ ապագայում զբաղվել մանկական սրտաբանությամբ, բայց ցավոք սրտի ունեցել ենք կանայք, երիտասարդ կանայք, որը ես կարծում եմ դա իրոք ցավոք սրտի է, որ 30 տարեկան աղջիկ ենք ունեցել, որ ունեցել է սրտի խնդիր եւ ստենտավորել ենք, դա նկատի ունեմ սրտի իշեմիկ հիվանդության հետ կապված, իսկ 20 տարեկանից բարձր ունեցել ենք հիվանդներ եւ աղջիկներ եւ տղաներ, որոնք ունեցել են սրտի արատներ, խնդիրներ, այսինքն բնածին ձեռքբերովի արատներ, որոնք շտկել ենք վիրահատական եղանակով, բաց վիրահատության եղանակով։ Իսկ ինչ վիճակում է ընդհանրապես սրտաբանությունը Հայաստանում, դուք որպես մասնագետ, երիտասարդ բժիշկ լինելով, կամ որտեղ կա թերություններ, որոնք պետք է շտկել։ Իմ կարծիքով սրտաբանությունը միշտ Հայաստանում եղել է շատ բարձր մակարդակի, ինչքան ես գիտեմ, ինձ հայտնի է մեր ուսուցիչներից, մեր որ ասում է սրտաբանության ժամանակի մի քանի մարդիկ էին մարդկանցից, այո, սկսած ակադեմիկոս Ստամբուլցյանից, ակադեմիկոս Ադամյանից, ինչու՞ չէ նաև սրտային վիրաբույժ Միքայելյանից, որոնք լավ հիմքեր են դրել այն ժամանակ դեռ 90-ականներին Հայաստանում սրտաբանության, այսինքն անկախությունից հետո,
նրանից հետո շատ մեծ ներդրում ունի հրայրովակի միանը Հայաստանի սրտանոթային վիրաբուժության մեջ, Հայաստանի ինտերվենցիոնալ սրտամարության մեջ համարվում է Խաչատրյան Շահենը, հիմնադիր եւ ինձ բախտավիճակվել լինել իր ուսուցիչը, իրենց անմիջապես տեսնել, սովորել, վերցնել ինտերվենցիոնալ սրտամարության նրբություններն ու առավելությունները եւ դրանից հետո, բայց ասեմ, որ սա շատ զարգացող մասնագիտությունն է։ Այսինքն սկսած նենց չի, որ 90-ականների, 2000-ականների բժշկություն հիմա նույնն է մնացել, փոխվում, այսինքն եթե մենք չգնանք աշխարհի հետ զարգացման ճանապարհով, այսինքն այդ ոնց որ ասած այդ կոնֆերանսներն են, զարգացումներն են, վերապատրաստումներն են, որտեղ սկսած դեղորայքից այն ժամանակ ցուցված էր նա, հիմա հակացուցված է դա, մոտեցումները ուրիշ են, այն ժամանակ ցուցված էր բուժմական այս միջամտությունը, այս ժեղանակը, հիմա այս միջամտությունը։ Դրա համար եւ ես կարծում եմ, որ Հայաստանում շատ լավ հիմքերի վրա է եւ շատ լավ զարգանում է եւ ընդհանուր առմամբ չենք զիջում աշխարհի զարգացած երկրների սրտաբանից, ուղղակի գործողություններ կա, չի կատարվում, դա ելնելով զուտ սոցիալ-տնտեսական վիճակի։ Այսինքն թանկ է։ Այո, որտեղ շատ թանկ է, իրանք ունեն պիտանելության ժամկետ, այսինքն չես կարող այդ գործիքները այդ պատվիրես, ասես մի օր կօգտագործեն, որտեղ մի քանի ամիս հետո իրանք պիտանելությունը կլինի ու դրանք 1000-2000 դոլարանոց գործիք չեն, տասնյակ հազարավոր դոլարներից են։ Ես կարծում եմ, որ ոչ թե մեր մասնագետները չենք տիրապետում կամ չունենք այն հնարավորությունը, որ կարողանանք դա ընկալել ու բերել տեղայնացնել, ուղղակի ֆինանսական սոցիալ ելնելով դա հա։ Եթե եթե տարին պետք է մեկը տենց գործողություն կատարի, ոչ մասնագիտական որակը կպահպանի, ոչ էլ ինչ որ այդ կարողանա դեմ մարդ կենտրոնը աշխատել նման ձևով։ Պարոն Համբարձումյան, իսկ վերապատրաստման դասընթացներ դուք կարողանում եք կազմակերպել ձեր կլինիկայում եւ ովքեր կարող են օգտվել այդ դասընթացներից։ Ուրեմն ասեմ, որ այո, ես ասացի, որ ես գտնում եմ, որ անկախ գրաֆիկից, անկախ զբաղվածությունից, անկախ օրվա հագեցվածությունից պետք է բուժ աշխատողը, այսինքն ոչ միայն բժիշկները, այլ բուժքույրերը պետք է ժամանակ գտնեն իրենց կրթելու, նորություններին ծանոթանալու, ավելի խորացնելու իրենց գիտելիքների մակարդակը, կարդալու, եւ մենք մեր կենտրոնում պարբերաբար կազմակերպում ենք քննարկումներ դեպքերի աշխարհում, այսինքն դուրս է եկել ինչ որ մի դեղ ենթադրենք կամ ինչ որ մի նորություն, նոր միջամտություն կամ նոր գործողություն, հանձնարարում ենք բժիշկներին, որպեսզի ուսումնասիրեն, տեսնեն, եւ մենք ընդհանուր կոլեկտիվով անձնակազմով քննարկում ենք, որպեսզի յուրացնենք, տեղայնացնենք զարգացումները, ինչպես նաեւ կազմակերպեցինք մի քանի ամիս առաջ էր բուժքույրական մեծ կոնֆերանս, Ամերիկայից եկած բուժքույրեր, որը իր փորձը, իր նորությունները եւ միայն մեր կենտրոնի համար չէր դա, մասնակցեցին նաեւ շատ ուրիշ կենտրոնների բուժքույրեր, որպեսզի ավելացնեն իրենց գիտելիքները, իրենց փորձը, որպեսզի դրանից շահումա միայն հիվանդը, շահումա հայ ժողովուրդը։ Բժիշկի մարզերից կարողանում են ձեզ դիմել և ինչ արտոնություններից են օգտվում մարզերի բնակիչները։ Ասեմ, որ բացի այն, որ մենք, ինչպես ասացի, ամենամատչելի գնային քաղաքականություն ենք վարում Հայաստանում, գիտենք, որ մեր առողջապահության նախարարությունը նույնպես նպաստում է, որպեսզի իրենց երկրի ժողովուրդը լինի առողջ, և այս մեկ տարվա ընթացքում շատ խմբեր ուղղակի մտան այդ անվճար բուժօգնության ծրագրի մեջ, դա հաշմանդամության բոլոր խմբերն են, ուղղակի ամեն մեկը տարբեր օգտվելու իրավունք ունի, դրանք զինվորականի ընտանիքի անդամներն են, զոհվածների ընտանիքի անդամներն են, սոթփաթեթի շարուններն են, փարոսի բալը նույնպես իջացրվեց ավելի ցածր շեմքի, որ ավելի շատ մարդիկ կարողանան օգտվեն, եւ ես ասեմ, որ այո, մարզերից բավականին շատ մարդիկ եւ աշխարհագրությունը տարբեր է, սկսած Սյունիքի մարզ, Վայոցձորի մարզ, Արմավիրի մարզ, Արարատի մարզ, տարբեր տեղերից մարդիկ գալիս են եւ այս ծրագրերով անվճար օգտվում են տարբեր տեսակի միջամտություններից, վիրահատություններից եւ իրոք շատ մեծ խումբ են դրանք կազմում։ Ես որքանով տեղյակ եմ, Տավուշյան դեպքերից հետո էլ դուք եւս մեկ անգամ կոչ արել, որ կարող են այդ ճամանամեծ Այո, շնորհակալություն հիշեցման համար։ Ես ինչպես ասացի, որ Բեսթ լայֆը բժշկական կենտրոնը բիզնես կենտրոն չի, կարելի ասել ազգային կենտրոնն է, միշտ կանգնած հայ ժողովրդի կողքին։ Այս ժամանակ, երբ որ տեղի ունեցավ այդ Տավուշյան դեպքերը, մենք մտածեցինք տնօրենի հետ ու որոշեցինք, մենք ինչպես կարող ենք նպաստել մեր սահմաններում, սկսած գեներալից, այո, վերջացած զինվորից եւ իրենց ընտանիքի անդամներին, եւ ես ասացի, քանի որ մենք միակն ենք հանդիսանում այդ
օրսիրոստենտների ներկրողը, ասեմ, որ պետվատվել տարբերակով օրսիրոստենտ չի տեղադրվում։ Օրսիրոն մեր մոտ տեղադրվում է միայն վճարովի հիմունքներով, որտեղ ասած ինքը շատ թանկարժի, հա, եւ պետպատրով տեղադրվում է ոնց որ մյուս կենտրոններում, այդ մյուս դեղապած ստենտները, եւ մենք որոշեցինք սենց շատ սենց հայանվեր, ազգանվեր գործանել եւ ասացինք, որ հայտարարում ենք, որ մոտակա ընթացքում, չգիտեմ, դա մի ամիս կտևի, երկու ամիս թե 3 ամիս, հայտարարում ենք, որ բոլոր պաշտպանության այդ նախարարության հետ կապ ունեցող գեներալներ, զինվորներ, նաեւ ընտանիքի անդամներ մենք պետպատվեր սկզբունքով կտեղադրենք հենց օրսիրո այդ հատուկ ստենդները, որոնք լավագույն արդյունք կտան հիվանդների մոտ, եւ ուզում եմ ասեմ, որ մենք նաեւ երբ որ այս թագավարակը սկսվեց եւ այս սոցիալական ծանր վիճակը, մենք որոշեցինք եւ մոտապես 4 ամիս կորոնարոգրաֆիա հետազոտությունը Բեսթ լայֆ բժշկական կենտրոնում կատարվում էր ընդամենը 50% զեղչով։ Այսինքն շատ մատչելի, որպեսզի մարդիկ կարողանային օգտվեին եւ գնի պատճառով ինֆարկտ չստանային, աշմանդամ չդառնային, վարտություններ չունենային։ Պարոն Համբարձումյան, կարծես թե կարողացանք որոշակի ձևով այս մի քանի րոպեների ընթացքում ներկայացնել ձեր կլինիկան, եւ վերջին հարցը, որքանով տեղյակ եմ, ձեր կլինիկան մեծ ուշադրություն է դարձում նաեւ սպորտին։ Այսինքն ինչպիսի միջոցառումներ եք կազմակերպում եւ որ միջոցառումներին եք ավելի շատ ուշադրություն դարձնում։ Այո, ինչպես ես ասացի, որ առողջ ապրելակերպը շատ կարևոր է հիվանդությունների կանխարգելման եւ առաջացմանը չնպաստելու առումով, եւ Բեսթ լայֆ բժշկական կենտրոնը որոշեցինք, ես ինքս սպորտաձևից սիրում եմ ֆուտբոլը, եւ այլ տնօրեն հետ որոշեցինք հայկական ֆուտբոլային թիմերից մեկին լինել հովանավոր, այսինքն դա տարբեր մակարդակով, հիմա շատ փակագծեր չեմ բացում, լինել հովանավոր, հովանավորել թիմի խաղացողներին, որպեսզի զարգանա ֆուտբոլը, որպեսզի առաջ գնա ֆուտբոլը եւ սպորտը։ Եվ մի երկու տեղեկատվություն ճշտեմ ձեզ հետ, եւ ցանկանայի նաեւ մեզ դիտողները եւ լսողները իմանան, որքանով տեղյակ եմ, դուք վերապատրաստվել եք Ֆրանսիայում, Իսպանիայում, ունեք այդ բարձր որակավորումը։ Վերջերս այդ մրցանակի եք արժանացել, մի փոքր այդ մասին էլ ներկայացրեք։ Այո, գիտեք, ես ասում եմ, իմ կյանքում ես տեսել եմ այդ դաստիարակությունը, տեսել եմ դա իմ ծնողների կյանքում, որ պետք չի ոչ մի բան անել, ինչ որ մի գնահատականի սպասելու համար, պետք է ամեն ինչ անել սրտանց ու նվիրված, եւ տանիքում ատենց, եւ կյանքում ատենց, եւ մասնագիտության մեջ ատենց, եւ ընկերության մեջ ատենց։ Այո, ես իմ պապիկի խորհրդով ընտրեցի սրտաբանի մասնագիտությունը, եւ փորձում եմ իմ ուժերի, իմ գիտելիքների, իմ հնարավորության չափով անշահ խնդիր ծառայել իմ ազգին, իմ ժողովրդին, իմ ընկերներին, իմ բարեկամներին, որպեսզի աստծու օգնությամբ նպաստենք իրենց կյանքի որակի եւ կյանքի երկարացմանը։ Բայց շատ նաեւ գեղեցիկ է, երբ որ դու չես ձգտում դա, դա քո նպատակը չի, բայց հանկարծ ինչ որ մարդիկ նկատում են, ինչ որ կազմակերպություններ, ինչ որ մրցանակաբաշխություններ նկատում են ու գալիս են ու ասում են, գիտեք ինչ, բժիշկ Համբարձումյան, մենք մամուլից, լուրերից, Facebook-ից մարդկանց մեջ սոց հարցումներ ենք անցկացրել, եւ հաշվի առնելով բոլորի կարծիքը եւ մասնագետների եւ մարդկանց եւ նաեւ ինչ որ լրատվամիջոցների, Facebook-ների, որոշել ենք, որ ձեզ արժանացնենք հետևյալ մրցանակին։ Այտենց մի 3 մրցանակաբաշխություն տեղի ունեցավ այս 1 տարվա մեջ, եւ ես նորից եմ ասում, անկեղծ եմ ասում, ես չեմ փնտրել դրանց, ես ոչ մեկին չեմ ճանաչել, ոչ մեկին չգիտեմ, այլ ոնց որ իրանք են եկել ու ասել, մեկը որակի նշան մրցանակաբաշխություններ, որ բարձր գիտելիքներ կրելով եւ եվրոպական կամ միջազգային փորձը տեղայնացնելու համար ինձ տրվեց այդ որակի նշան կոչումը, որը շատ մեծ, շատ լուրջ մրցանակաբաշխություն էր։ Մյուսը որպես կյանքեր փրկող բժիշկ, այդ Արցախ Սփյուռք մրցանակաբաշխությունը, ես ոչ մեկին չեմ ճանաչում, չեմ փնտրել։ Մյուսը համազգային վստահության խորհրդի մրցանակաբաշխությունը, որ մեր կենտրոնին տրվեց որպես նորարար մեթոդները Հայաստանում տեղայնացնելու համար։ Շատ հաճելի այդ բայերը, նորից եմ կրկնում, ես չեմ փնտրում դա, առանց դրա էլ մենք մեր աշխատանքը անել ենք, անում ենք ու անելու ենք։ Ես նորից եմ կրկնում, ես ինքս աստուն հավատացող մարդ եմ եւ կարծում եմ, որ ամենամեծ գնահատականը դա Աստված է տալիս, որտեղ իրավիճակն է լինում կյանքում, որ ոչ քեզ ընկերդ կարա օգնի, ոչ քո գիտելիքը, ոչ քո դիրքը, ոչ քո կոճումը, բայց Աստված ինչ որ մի հրաշքով քեզ այդ վիճակից հանում է քո ընտանիքի անդամին, եւ նորից եմ կրկնում, ամենամեծ գնահատականը հավատում եմ, որ Աստված է տալիս մարդուն իր կյանքի ընթացքում եւ նաեւ կյանքից հետո։ Պարոն Համբարձումյան, դուք դա չեք փնտրում, բայց ինչպես փնտրեն ձեզ հեռախոսը համար եւ գուցե հասցե այս տաղավարից դուք կթողնեք մեզ լսողների եւ դիտողների համար։ Այո, մենք միշտ ասեմ, որ Բեսթ լայֆ բժշկական կենտրոնը նաև չասեցինք ունի
շտապօգնության ծառայություն, եւ մենք նույնիսկ այդ համավարակի օրերին ասացինք, որ մեր շտապօգնության մեքենաները պատրաստ են անվճար հաշվի առնելով մեր 103-ի ծանրաբեռնվածությունը, պատրաստ են ցանկացած կանչեր, սրտաբանական կանչեր, մեր մասնագետները կմոտենան տեղում անվճար բուժ սպասարկում կիրականացնեն, եթե պետքա կտեղափոխեն հիվանդանոց, որպեսզի միշտ մեր ժողովրդի կողքին կանգնացենք։ Ուզում եմ ասեմ, Բեսթ բժշկական կենտրոնը աշխատում է 24 ժամ, օրը շաբաթը 7 օր, ամիսը 30-31 օր։ Մեր հասցենա Քանաքեր, Ֆանարջան 55, քաղաք Երևան, միշտ պատրաստ ենք ձեզ օգնելու։ Մեր հեռախոսահամարներն են 015 80 80 08, 012 80 80 08, որոնք 24 ժամ աշխատում են։ Միշտ կարող եք դիմել, այցելել, հերթագրվել, անցնել հետազոտություններ, ստուգումներ, ժամանակին դիմել։ Այո, որպեսզի առողջությունը, ամենակարևոր բան առողջությունը պահպանելն է։ Իսկ մոտակա ժամանակներում ինչ ծրագրեր ունեք, ինչ ակցիաներ ունեք, դրա այդ ամենով էլ փորձենք ամփոփել այսօրվա մեր հաղորդումը։ Ծրագրերից ուրեմն ասեցի, մոտակա ժամանակներում մենք պատրաստում ենք զարգացնենք նեյրոինտերվենցիոն միջամտությունները, այսինքն կոպիտ ասած ուղեղի վրա ինվազիվ եղանակով գործողություններն ու միջամտությունները, եւ եթե այս համավարակը չխանգարեր, արդեն իսկ արած կլինեինք, բայց հիմա մի քիչ, քանի որ անորոշ է, դա ենք պլանավորում։ Այս պայմանությամբ ասացի, որ այդ օրսիրոստենտների, ասենց ասած, ակցիան է գործում այդ մեր սպաների, գեներալների, զինվորների ընտանիքի անդամների համար, իսկ մյուսը սեպտեմբերը կգա, կորոշենք։ Շատ բարի, պարոն Համբարձումյան, եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, մեր հաղորդումը մոտենում է ավարտին։ Եթե ոչ, ես մեր կրկին մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ Նոյան Տապանի Լինենք առողջ հաղորդաշարի հյուրն է Best Life հայ-ճապոնական բժշկական կենտրոնի բժիշկ Կարեն Համբարձումյանը։ Հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում պարոն Համբարձումյան, եթե նոր բան ունենաք ասելու, մենք նորից կսպասենք ձեզ մեր տաղավարում։ Իսկ այսօր այսքանով ավարտում ենք, առողջ եղեք։